Եթե այսօր այս ուղերձը հասել է քո ականջներին, սա պատահականություն չէ։ Հենց տիեզերքն է ցանկացել, որ դու ստանաս այս աստվածային ուղերձը։ Դու իսկապես բախտավոր ես, որ արժանացել ես այն լսելու։ Տիեզերքը ուզում է քեզ ասել. եկել է քո հաղթանակի ժամանակը։ Դու ընտրված ես։ Քո ճակատագիրը ահա-ահա է փոխվելու։ Քեզ շատ արագ են մոտենում ուրախություններն ու երջանկությունը։ Քո կյանքի բոլոր խոչընդոտները, դժվարություններն ու վշտերը ընդմիշտ կվերանան 3 օրվա ընթացքում։ Դու ավելի ու ավելի ուժգին ես գրավում դրական էներգիան ու ուրախությունը։ Քո ներքին ուժն աճում է, և բարձր աշխարհների դռները բացվում են քո առջև։ Այն երազանքը, որի մասին նույնիսկ չէիր համարձակվում մտածել, շուտով կիրականանա։ Քո կյանքի տխուր գլուխն ավարտվում է։ Քեզ սպասվում է հաջողություն, որի մասին նույնիսկ չէիր երազում։ Քո կյանքում սկսվում է մեծ փոխակերպում։ Անծանոթ մարդ կմտնի քո կյանք։ Իրականում նա կլինի հոգու ընկեր և կօգնի քեզ։ Բոլոր կողմերից աջակցություն կստանաս։ Ամենադժվար գործերն անգամ հեշտությամբ կտրվեն քեզ։ Այն, ինչ անհնարին էր թվում, հնարավոր կդառնա։ Հարստության և բավարարվածության պակասը, որը տարիներ շարունակ տանջել է քեզ, շուտով անցյալում կմնա։ Քո տուն կմտնեն երջանկությունն ու խաղաղությունը։ Քո արդյունքները կվերածվեն ուրախության։ Այն, ինչ մինչ այժմ չի եղել, վերջապես կպատահի։ Պարզապես պահպանիր համբերությունն ու հավատը։ Այն, ինչ խնդրում ես, տասնապատիկ կստանաս։ Սպասիր ճիշտ պահին։ Այս կախարդական ուղերձը տիեզերքից եկել է քեզ ոչ պատահաբար։ Տիեզերքը ուզում է, որ քո կյանքում սկսվի նոր առավոտ։ Տեղի կունենա իրադարձություն, որը կստիպի մոռանալ բոլոր հին ցավերն ու վշտերը։ Եթե այս ուղերձը դուր եկավ, անպայման ուղարկիր սուպեր շնորհակալություն։ Կիսվիր այս տեսանյութով և մի մոռացիր բաժանորդագրվել։ Այսօրվա աստվածային ուղերձը տիեզերքից։ Եթե այս ուղերձն այսօր հայտնվել է քո աչքի առջև կամ հասել է քո ականջներին, սա պատահականություն չէ։ Սա հենց տիեզերքի ցանկությունն է, որ հենց այս պահին դու ստանաս այս ուղերձը։ Դու իսկապես շատ երջանիկ ես, քանի որ ընտրված ես։ Քո ճակատագիրը ահա-ահա է փոխվելու։ Քո կյանքում շուտով կհայտնվի նոր մարդ։ Քո կյանքը կմիանա նոր կապի հետ։ Հարստությունը կթափվի քո կյանքում, տուն կգան երջանկությունն ու խաղաղությունը։ Դու տեսնում ես ճիշտ ճանապարհը, և քո քայլերը վստահորեն գնում են այդ ուղղությամբ։ Ամենաբարձրի ողորմությամբ ամեն ինչ կսկսի դառնալ պարզ և հասկանալի։ Եկել է քո հաղթանակի ժամանակը։ Ուրախությունը կանգնած է քո դռան առջև։ 3 օրվա ընթացքում քո բոլոր դժվարությունները, խոչընդոտներն ու վշտերը ընդմիշտ կվերանան։ Քո ինքնավստահությունն ու ներքին ուժն աճում են, բացվում են աստվածային աշխարհի դռները քո առջև։ Այն երազանքը, որի մասին նույնիսկ չէիր մտածում, ահա-ահա կիրականանա։ Քո կյանքում շատ ցավ ու խաբեություն է եղել, բայց դա ամեն ինչ անցյալում է մնացել։ Նոր արշալույսը թակում է քո կյանքի դուռը։ Հանկարծ ամեն ինչ կփոխվի։ Հաջողությունը կգա քեզ մոտ այնպիսի չափով, որ գերազանցում է քո բոլոր սպասումները։ Անծանոթ մարդ կմտնի քո կյանք և կդառնա քո իսկական ընկերն ու օգնականը։ Բոլոր կողմերից աջակցություն կստանաս։ Ամենադժվար գործերն անգամ հեշտ կդառնան քեզ համար։ Այն, ինչ անհնարին էր թվում, հնարավոր կդառնա։ Հարստություն, հարգանք և երջանկություն կթափվեն քո կյանք։ Բոլոր խոչընդոտները հեշտությամբ կհեռանան քո ճանապարհից։ Քո կյանքը լիովին կփոխակերպվի։ Քո արցունքները կվերածվեն ուրախության։ Այն, ինչ մինչ այժմ չի եղել, հիմա կպատահի։ Պարզապես պահպանիր համբերությունն ու ներքին խաղաղությունը։ Այն, ինչ խնդրում ես, տասնապատիկ կգա քեզ մոտ։ Մի կորցրու հույսը, սպասիր քո ժամանակին։ Քո գործերը արժանի կգնահատվեն շատ հեռու քո շրջապատից։ Մոտենալիք ամիսը քեզ կբերի այն, ինչի մասին նույնիսկ չէիր երազում։ Ամեն ինչ կախված է քո էներգիայից։ Որքան երջանկություն կարող ես գրավել դեպի քեզ։ Դու անպայման կստանաս վարձատրություն քո բարի գործերի համար։ Մի վախեցիր։ Այլևս ոչ մի խոչընդոտ ու դժվարություն չի կարող կանգնեցնել քեզ։ Դու լիովին կհասնես հաջողության։ Սա պատահականություն չէ, որ այս աստվածային ուղերձը տիեզերքից հայտնվել է քո առջև։ Սա ցանկություն էր, որ հենց հիմա լսես այն։ Քո ճակատագիրը կփոխվի։ Քո կյանքում տեղի կունենա երջանիկ հանդիպում։ Կյանքիդ իմաստն ու նպատակը հիմա կդառնան քեզ համար պարզ։ Եթե այս տեսանյութը դուր եկավ, գրիր մեկնաբանություններում «Տիեզերք»։ Եվ մի մոռացիր կիսվել։ Մեծ ճշմարտությունը շուտով կբացվի։ Այն պլանը, որ ես ստեղծել եմ քո հաջողության համար, եկել է իր ժամանակին։ Այն մեծ խնդիրը, որը դանդաղորեն ավերում էր քո կյանքը, հիմա ընդմիշտ կվերանա։ Դու կստանաս զարմանալի օրհնություն, որը կբացի քեզ առջև բոլոր ճանապարհները դեպի հաջողություն։ Դու կգնաս ավելի հեռու, քան երբևէ երազել ես։ Քո յուրաքանչյուր ցանկություն կիրականանա։ Դու կգտնես ճիշտ ճանապարհը, և բոլոր խոչընդոտներն ու դժվարությունները կվերանան։ Այն ճանապարհը, որով ես գնում եմ, կտանի նաև քեզ դեպի նպատակ։ Կյանքում դու աջակցություն կստանաս բոլոր կողմերից, և շատ իսկական ընկերներ կմիանան քեզ։ Քո վարքը կդառնա էլ ավելի արժանապատիվ և վարպետական։ Քո ճանապարհները կբացվեն, խոչընդոտները կվերանան։ Շուտով կգա այն ժամանակը, երբ քո յուրաքանչյուր ճանապարհորդությունը հաջող և հեշտ կլինի։ Լույսը լցնում է քո կյանքը և այն տանում է քեզ դեպի կատարելություն։ Շնորհավորում եմ քեզ, իմ սիրելի։ Շատ շուտով քո բախտը կվառվի վառ լույսով։ Քո կյանքում տեղի կունենա ինչ-որ գեղեցիկ բան։ Քո պահապան հրեշտակները բռնել են քո ձեռքից և հանում են քեզ յուրաքանչյուր մութ պահից։ Երբ ընկնես, նրանք լուսավորում են քո ճանապարհը և տանում անվտանգ տեղ։ Հիմա ոչինչ չի կարող շեղել քեզ ճանապարհից։ Քո հաջողությունը անխուսափելի է։ Այնտեղ, որտեղ գործում էին բացասական ուժեր, հիմա կլինի քո լույսը։ Յուրաքանչյուր խոչընդոտ կհեռացվի քո ճանապարհից։ Քո կյանքը շարժվում է դեպի բարեկեցություն։ Ոչ մի չար ուժ չի հետապնդի քեզ։ Բոլոր խնդիրներն ու խոչընդոտները կհեռանան քո կյանքից։ Ամեն ինչ, ինչ դու անում ես, հաջող կլինի, և այն, ինչ պակասում էր, աստիճանաբար կվերանա։ Սիրելի, քեզ սպասվում է մեծ ճանապարհ։ Կգան օրեր լի ուրախությամբ։ Թողիր բոլոր հոգսերդ։ Սա տոնի ժամանակն է։ Բոլորը կշնորհավորեն քեզ։ Երջանիկ օրերը եկել են։ Հիմա քեզ համար անհնարին բան չկա։ Հեռավորությունները կկրճատվեն, և դու կազատվես կյանքի բոլոր դժվարություններից։ Այն երազը, որի մասին երազել ես, հիմա կիրականանա։ Քո կյանք կգան իսկական մարդիկ, որոնք կբերեն քեզ երջանկություն։ Քո կյանքը կդառնա գեղեցիկ և լի ուրախությամբ։ Դու կստանաս ամեն ինչ, ինչ երբևէ ցանկացել ես քո սրտում։ Երեք օրվա ընթացքում դու կգտնես նոր ճանապարհ, որը կազատի քեզ բոլոր տառապանքներից։ Ամենաբարձրի օրհնությունը հիմա կթափվի քեզ վրա։ Ամեն ինչ կլինի այնպես, ինչպես դու պատկերացրել ես։ Դու կզգաս ուրախություն և քո միտքը կգտնի խաղաղություն։ Եղիր համբերատար, պահպանիր հանգստություն և շարունակիր առաջ գնալ։ Նրանք, ովքեր ցավ են պատճառել քեզ, հիմա կբերեն քեզ ուրախություն։ Խոչընդոտները կվերանան։ Հանկարծ դու կստանաս հրաշալի լուր։ Քո բախտը կարթնանա, դու կվայելես երջանկություն և քո երազանքները կիրականանան։ Բացվում են աստվածային աշխարհի դռները քո առջև, ինչ-որ մեկը օգնում է քեզ։ Մեկ գիշերվա ընթացքում քո կյանքում կտեղի ունենա հրաշք։ Դու կտեսնես երջանիկ երազ և այն շուտով կիրականանա։ Միշտ հիշիր, միայն ճշմարտությունն է հաղթում։ Քո սիրտը փափուկ է և անկեղծ։ Դու երբեք անազնիվ չես եղել։ Եվ ահա հիմա եկել է այն պահը, երբ քո կյանքում կվառվի երջանկության և հաղթանակի արևը։ Դու միշտ կանգնած ես եղել ճշմարտության կողմում, և ահա եկել է այն ժամանակը, երբ ճշմարտության հաղթանակը կբացվի քո աչքերի առջև։ Բոլոր կողմերից քո կյանք կթափվեն ուրախություն և երջանկություն։ Քո կյանքի խավարը ցրվում է։ Դու լուսավորել ես ուրիշների կյանքը, և հիմա Ամենաբարձրը որոշել է հեռացնել քո ճանապարհից բոլոր խոչընդոտները։ Այն, ինչ դու անկեղծորեն ցանկացել ես սրտով, ահա կհայտնվի քո կյանքում։ Դժվարությունները հեռանում են, երջանկությունը թակում է քո դռները։ Քո կյանքը կլցվի գեղեցկությամբ և բարեկեցությամբ։ Քեզ ցույց են տալիս ճանապարհը։ Եղիր համարձակ և շարունակիր առաջ գնալ։ Այն, ինչ դու լսում ես հիմա, քո մեծ բախտի նշանն է։ Տիեզերքը ուզում է ասել քեզ, որ քո բոլոր թերությունները անհետանում են, և դու դառնում ես ավելի ուժեղ։ Քո ճակատագիրը կլցվի ուրախությամբ, դու առաջ կշարժվես գեղեցիկ և վստահ։ Բացվում են աստվածային դռները քո առջև։ Շուտով դու կստանաս պատասխաններ բոլոր քո հարցերին։ Տես, իմ սիրելի, թե ինչպես է Ամենաբարձրը թափում իր ողորմությունը քեզ վրա։ Բոլոր քո խնդիրները, խառնաշփոթը, կասկածները և խոչընդոտները հանկարծ կվերանան։ Ուրախության ժամը մոտենում է։ Եվ ահա քո կյանքը կլցվի երջանկությամբ և լույսով։ Դու անցել ես դժվարություններ, ջանասիրաբար աշխատել ես, շատ փորձություններ ես կրել։ Բայց դա ամեն ինչ անցյալում է։ Մոտենում է այն պահը, երբ քո արցունքները կվերածվեն ժպիտի, և քո սիրտը կգտնի իսկական երջանկություն։ Եթե համաձայն ես այս աստվածային ուղերձի հետ, գրիր մեկնաբանություններում «Տիեզերք»։ Եվ մի մոռացիր բաժանորդագրվել ալիքին, որպեսզի ստանաս նման աստվածային ուղերձներ։ Շնորհակալություն։